Իսկ այժմ մենք խնդրենք պարոն Գուլարյանին եւ պարոն Ղազարյանին կատարել ցուցահանդեսի պաշտոնական բացումը։ WoodWorker-ի էկոլոգիապես մաքուր արտադրանքը մարտի 2-ից 4-ը ներկայացված էր Կովկաս շինարարություն եւ վերանորոգում Էքսպո 2018 տարածաշրջանում խոշորագույն 15-րդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին։ Ցուցահանդեսին մասնակցում էին խոշոր շինարարական ապրանքանիշեր Հայաստանից, Ռուսաստանից, Գերմանիայից, Լատվիայից եւ Իրանից։ Ցուցահանդեսը կազմակերպել էին Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միությունը, Logos Expo ցուցահանդեսային ընկերությունը։ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը եւս դիտեց WoodWorker-ի առաջարկած սեղանաթոռները, հայտնեց իր կարծիքը։ Հաճելի տեսք ունի եւ քանի որ երիտասարդ սերունդը շատ է էկոլոգիապես մաքուր, հա, green house, green աշխարհ, ինձ թվում է իրանք տեղ կգտնեն։ Ուղղակի իմ աղջիկներ Արսիկը ավելի ճիշտ, միայն էկոլոգիապես մաքուր կահույք է սիրում օգտագործել իր երեխայի համար։ Շատ լավն է։ Շատ դուրայք է, նամանավանդ այս մանկական կոմպլեկտները մեծ հաճույքով ես էլ կունենայի։ Արտաքին տեսքը, չգիտեմ, հարմար է իմ կարծիքով, էկոլոգически чистый материал։ WoodWorker-ի տաղավարում ցուցադրված ապրանքներն աչքի էին ընկնում իրենց եզակիությամբ, աչք շոյող դիզայնով եւ հարմարավետությամբ։ Պատահական չէր, կանգնեցինք, հարցրեցինք, ամեն ստենդի մոտ չի որ հետաքրքրություն է, նորություն է ուղղակի չէի տեսել, ինքը շատ լավ բան է։ Կարևորը ժամանակակից պայմաններում ինքը տրանսֆորմացիայի ենթարկվող կահույքն է այսօր երևի թե գործում, որովհետեւ ինքը համ հետաքրքիր է, համ շատ պրակտիկ կյանքում։ Հարմարավետ բաներ են, էլի։ Դիզայնն էլ բավականին սիրուն էր։ Իրականում շատ բան է, հարմարավետ է, որ նստում ես իրան կոմֆորտն է զգում, էլի քեզ։ Դա լավ է։ Իրա տեսքը որպես ինքը համ աթոռ, համ որպես աստիճան։ Զուտ հետո իրա դիզայնը շատ գեղեցիկ էր։ Խոհանոցի համար շատ հարմար պարագա։